Փաշինյանը հայտարարել էր, որ օրակարգում չէ հայոց ցեղասպանության ճանաչման հարցը եւ առհասարակ այդ խնդիրը։ Մենք եկել ենք հարգագիր դուր կանցել 15 թվականին մեր նահատակվածներին եւ քննեի հարցերը որքի գործնեայության այս տարիների ընթացքում։ Դուք դատապարտում եք պատերազմից մինչեւ այսօր։ Դուք դատապարտում եք Թուրքիայի դրոշի այրումը։ Ցեղասպանության հետ կապված կա։ Որևէ հարցակա ցեղասպանության հետ կապված ձեզ համար։ Ոնց հարց։ Ասում են հարցականներ կան ձեզ համար ցեղասպանության հետ կապված։ Ոնց կան հարցականների հարցնի ցեղասպանությունը այ։ Պետք է Հայաստանը գնա շարունակի ճանաչման գործընթացը եւ պահանջի աշխարհից ու հատկապես Թուրքիայից ճանաչել ցեղասպանությունը։ Նախ այսօր մենք փոխհատուցում նաեւ տրամադրել։ Նախ այսօր մենք պետք է կարողանանք այսօրվա իրավիճակից ելնելով գնանք սահմանազատման եւ խաղաղության պայմանագրի ստորագրման։ Ես այլ տարբերակ չեմ տնում։ Եվ մենք որպես ես երկրապահի վարչության նախագահ այս տարիների ընթացքում դե բնականագիտեք Արցախյան պատերազմում մենք 9.4 հոգով մասնակցել ենք, տվել ենք 74.113 վիրավոր եւ 20 թվականից մինչեւ այսօր 7 ուղղությամբ պահվում ենք մեր պետական սահմանները։ Եվ հիմնականում մեծ ուժերը մեր երկրապահի Զավապանի հանդիպում են։ Դա հակասել է ճանաչման գործընթացին Թուրքիայի դրոշը այրելու դաշնակցության քայլին, որտեղ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովի նախագահ դրանք դատապարտեցին այդ գործողությունը։ Ես այսօր իրավիճակից հասկանում եմ, որ դա ընդհանրեն ակցիա էր, որոշ մարդկանց ցանկությամբ խաղաղության պայմանագրի ստորագրման եւ մեր սահմանազատման հետ կապված։ Բայց դա տարիներ շարունակ տեղի է ունեցել, պարոն Միքայելյան։ Դա իրանց խնդիրն է, իրանց կուսակցությունն է, ես չեմ քննադատում կամ չեմ դատում։ Նախորդի դուք չեք մասնակցել կամ քննադատել եք դրոշ վառելու։ Ընդհանրապես Նախորդ տարիներում նման բան չկար, որ գնային խաղաղության պայմանագրի։ դրոշ վառել։ Հարց եք տալիս, լսեք հայ բալամ։ Դրոշ վառել միշտ եղել է, ես Դա իրանց կուսակցության խնդիրն է։ Բայց այսօրվա իրավիճակում պետք է մենք իշխելով լինենք, ես միշտ ասել եմ։ Մենք պետք է հրաժարվենք պահանջատիրությունից եւ Մենք պահանջատիրությունից չենք έντել, հա՞։ Խաղաղության գործընթացը հակասում է մեր պահանջներից։ Այսինքն որ պահանջներ դրոշ վառելու։ Չէ, պահանջատիրությունից, ցեղասպանության ճանաչումից այդ պահանջները։ Մենք գործընթացի մեջ ենք, որ պետք է ավարտին հասնենք, հետագան ցույց կտա։ Այսինքն դրա համար դատապարտելի է։ Կներեք, բայց այսինքն Այսօրվա իրավիճակում ես ասում եմ մեր ազգը համախմբած պիտի խելոք լինի, որ այս իրավիճակից մենք դուրս գանք։ Ասում եմ պետք է ես որպես վարչապետ ասում Ինձ հարց ունես տալու։ Ինձ գործնեայության շրջանակներում։ Որպես ձեր թիմակից ասում եմ, եթե ես վերանդրվեմ պատմական արդարության վերականգնման օրակարգից հրաժարվում եմ, դուք սա ինչպես եք ընկալում, ինչ է դա։ Ժամանակը ցույց կտա։ Պարոն Միքայելյան ասաց, քանի որ երկրապահները ծառայություն են իրականացնում Գեղարքունիքում, Ջերմուկում եւ այլն։ Գեղարքունիքում 25 թվականին նոր ներխուժում եղել էր։ Ոչ, այդ սուտ է, ես գիտեմ այդ։ Բայց Արբանյակն է ստում։ Որ ասում եմ դա սուտ է եղել։ Ես այնտեղ կանգնած եմ, մեր տեղ երկրապահը մեծ թվականակով կանգնած է։ Նման բան չեղել։ Եթե թորին իրել նման բաներին պիտի բերջ տալ։ Դուք ասում եք այնտեղ կանգնած ենք, հետո ասում եք պիտի մի քիչ խելոք մնանք եւ այլն։ Խելոք լինենք, չմնանք, գաղափարապես խելոք լինենք։ Հիմա գաղափարապես այնքան խելոք ենք ձեր ասած, որ մեր սուվերեն տարածքից այդպես էլ դուրս չեն գա։ Ժամանակա, դրա համար եմ ասում, պիտի մենք գաղափարապես խելոք լինենք, որ այդ գործընթացը արծվի ավարտին։